Սոյա ջան, դու կարդացիր Բրիգիտե Վերների Դենին, Կլարան և Համար 5 տունը։ Ինչի մասին էր գիրքը։ Ես չեմ կարդացել, ինձ պիտի պատմես մի փոքր, որ ես հասկանամ ինչի մասին է։ Դենի և Կլարայի մասին էր, որովհետև Դենին տեղափոխվեց նրանց շենք, և նրանք սկսեցին ընկերություն անել, իրենց գաղտնիքներով կիսվեցին։ Շատ մասերել էր կային, բայց ո՞րն էր տխուրը։ Դե որ նեղանում էին իրանցից հրեշտակի պահով, որ պետք է մաքրեին այդ հրեշտակը, ինչ-որ այդ Լոթարը իրանց բռնացրեց, ու Դենին գնաց իր մորոքրերջ տան 15 շաբաթով այդտեղ մնալու, բայց հետո Կլարան չէր կարողանում առանց Դենի ապրել, քանի որ ոչ մի ընկեր չկար այդ շենքում, նա միայն Դենի հետ էր ուզում ընկերություն անել, և ամբողջ շենքով նրանք կարողացան Դենին ետ բերել։ Հրաշալի, փաստորեն գիրքը ինչի մասին էր, նորից ընկերության մասին, իսկ դու ունես լավ ընկերներ։ Շատ։ Ոնց կարող ես բնութագրել նրանց, ինչու են իրանք լավ ընկերներ։ Քանի որ իրենք շատ բարի են, շատ ընկերասեր են, միշտ խոսում ենք իրար հետ, կապ չունի հեռավարձ է մոտիկ իրար դեմ դիմաց, բայց կարևորը մեր ընկերությունը միշտ կա։ Մենք շատ ենք իրար հետ շփվում, քանի որ լինում ակռվում ենք, բայց միշտ բարիշում ենք։ Շատ լավ, հրաշալի, իսկ իրանք էլ են գրքեր կարդում, օրինակ դու կգիսվում եք գրքերով։ Ես միշտ իրանք գիրք եմ նվիրում, իրանց ծնունդին, թե ինչ-որ ուրիշ։ Ինչու ես գիրք նվիրում։ Ուզում եմ իրանց բառապաշարն էլ շատ լինի, որ իրանք էլ բարի դառնան ու ընկերասեր։ Չնայած իրանք բարի ընկերասեր, բայց թող ավելի շատ։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ։